Բարև սիրելի հետևորդներ։ Այս վերջերս ես մի թեմայի հետ եմ առնչվալ։ Ուզում նախ ձեր կարծիքն էլ գիտամ, շատ հետաքրքիր դա թեմա է։ Ուրեմն Instagram իմ ալիքումս ես հանդիպալ եմ մի վիդեոյի, ազգությամբ ռուս աղջիկ է, հարսալի, կլինի 30-35 տարեկան։ Մենք այդ հարսը, դե ես ու եշա չունի աստրանիցան, ինչու մասիա, հուվա ինչա, լհանդի եկալալի։ Մենք այդ հարսը շատ նղված, հիստերիկ վիճակում, սա սկցած, իրան ընտանիքին, իսկ ինչում ինչ խոխիքյոն է, քանեն է, իրան ընտանիքին ճղճղալ է հուսահատված, ամենավերջին ռուսական այդ անեծքները, փիս-փիս խոսքեր ասել ա, օգտագործել ա, վերջը այդ դիմում ա իրանց ընտանիքի անդամներին, նղսրտված վեր խեղ, էս ինչի քրալ, ես ուդիոն է տղերը, տղերք հավաքալում, լպստալ, այդ դաժե իրան արազներն էլ ալի, ինքը ուժը ջղայնացած կեշ-կեշ բառեր ա ասում, լպստալ ու մեսում վրա, էն վրա, մաքրալ, տերալ տղերը, մաքրալ, էս ռալ, էն ռալ, ես գործից եկած, նղացած, լոխրալ, քեցալ, երում կացա եկ առավոտը եշ է տասա տուք էլ հասե նորից տի, դե էլ ասում չում հինչ բառեր ալ ասում, հինչ քրած տղիկ։ Վերջը մի խոսքա հավաքալ այդ խեղճ հարտնը, երկացալ տասալ խոխիկը, մարդը, տղները վերածած վեր փռած։ Պարզա վեր, հա, շատ ջղայնացալ ա, ամեն կնեգ էլ սիրում ա երկենա տասնա, մաքուր հավաքած, յա ուրիշ տղա տոնակյամ տասնա տները մաքուր հավաքած, մուկլուխ էլ էդ տա սիրում ք, ձգտում ք տա պահպանիկ։ Վերջը, բայց էն հինչ տոնավ ինքը ասալ, թե ինչքան ա ինձ, դի, նու, դի մակաժներիս սովոր չի լի, դի, ես էլ կարող հուսահատվեմ, ճղճղամ, բայց դե ընտանիքի անդամների խոխորցը, հա, դի բառեր ավ, դի ամենավերջին բառեր ավ, ինչքան է հուսահատված ինիմ, էդ իմպիրան աստուց չի կերլի դի բառեր։ Վերջը, հա, դի հուսահատված ինձ դրա այնքան ազդալ ա, ավելի շատ ինքն էլ այն մեղքս եկալ, հա, դե պարզա վեր, դե ջղայնանում ալի, մարդակը պտահ է, բայց դե ավելի շատ ես պատկերացան վեր էդ տանը միշտ էլ դիա, էդ խոխիկը, էդ ինչ բեներն սկանում և իրանց անա ինչ են ներկայացում, էդ խոխիկը և ինչ են սվերում ծնողեն անա, վեր տա իրանց ընտանիքին սովորական զրույցն էլի ձևն ալի։ Վերջը էլ դի դիմացալ չումնի կիրան տակին կիրամասամ։ Էդ խե, էդքան դե ռուսեր են ախր, էդ խե էդքան ասում, դիժեր է քեզ կնիկ ինիլը։ Էդքան եմ աչեն նկատի առնելա վեր։ Նախ մի կա ավելի կոռեկտ արտահայտվիլ, մուքսովեր չընկլի մեր հայ աղջիկեքը ջայել արտները, դի ուշունցները խոսին։ Երկրորդն էլ, նու, դու մամա ես լի, մամա ես, կինս, նուրբս, դու չի պիտի տղամարդու նման լի հատետի խոսիս։ Վերջը տակ ինտի էլ կիրալու լի, խե քեզ էդքան դիժեր ա կնիկ ինիլը։ Ես տեսամ այդ պահին, իրան կնիկ ինիլը շատ դիժեր ա լի, իրան իսկական այն էությունս դի դուս է եկալ լի։ Վերջը, դուք պատկերացում չեք, ինչ կռով պատերազմ ա սկսվալ, էդ դրա տակ են հարյուրավոր, եթե ոչ հազարավոր։ Նու, երևի ռուս ազգությամբ հայու, դե, հայու մեկնաբանություն չի աչքես առաջ եկալ, վերջը կիրոտալն։ Է, վերջը, խե ինչա, ինքը համբալավ է, ուրաս տանը գործերը լոխան է, էմինի կյուրում ա, է դոմրաբոտնիցան պիտի տանը գործեր անե, էմինի կյուրում ա, եթե ինքը գործանում, մարդինդ հավասար կամ տոն, մարդելն էլ պիտի էդ լոխ գործերը անե, ամենը ուրան կարծիքը ասալա, էմինի կիրում ա, իհարկե, ազգանումս ա կրթել ա, էմինի կիրում ա։ Դե հա, ծս հիշկա, ծս Կովկասի կնանուցը ի ծնե սվրցնում են ստրուկ ինիլը, դուք ստրուկ եք, ծս տին դաստիարակալ, էմինի կիրում ասում ա, դե դու հայ ես, էն ահանե քո մարդը քեցած են բզրներում ըստղդղ, դու մեջ տղային, գուլյատն էիս, դու էլ խղճացած ես, համբալս գիտում ես, թավեր շատ գործանից, պլպլցնից, ուրան շուերը լվանա տաս, քեզ դավաճաննան, չէ, հյուրը սրտում հին չուկա, լոխ արտահայտալ։ Ու էսքանան 90%-ը մինա։ Էն ընկերալ վեր, վեր կնեգ է, վեր ինքը քյունում ա, տա, էմինի կյուրում ասում ա, ես խե պիտի քիմ 10 ժամ գործանիմ ասում ա, լուզուս դուսնգած շան նման ասում ա, հոգնած կյամ մնե տանը գործեր անիմ, ես խե պիտի ստի անիմ, 90%-ը հատե տի ընկերալ վեր, խե պիտի ես գործից կյամ, հալամ վերջումն էլ տները հավաքիմ, իմ մարդս էլ դիվան են պարկե պիվա խմի։ Ու դի ես մի պահ ստի այնքան ցավում զգացալ, վեր խե իրոք կնեկ ինել է էսքան դիժեր ալի, շատ հիմնական ջահելներին հատեմ, հիմնական ջահելներին էլի տիկերա, դա ինչ փիս-փիս բեներ նաև իմ հասցեից, դե դա ինձ ազդում չի, բայց դե դա հուսահատության աստիճանն ալի իրանց նահաշտան։ Ու ես մի տեսակ դե վախեցալ եմ լի վեր, ինչքան ա դերերը փոխվում, ինչքան ա կանանեքը Թա ստիպված են, թա ոնց ասած, ստացվալ, վերտի ստիպված են իրանք քինին, իրանց հայթայթին, իրանց փողը, օրինակ, գիտեմ, տոնը լուսին, գազը, ինչին փողերը տալու հոտելի, հասկանում եք, դա իմ խորին մտածելիս ձևն ալ վեր, ես օրինակ հալա խոխ այ իմ լել։ Ես գիտացամ, որ ես նախ դե քինենում, բարձրագույն կրթություն պիտի ստանալ, մեր տանը տան ընդունված ալալ, ախր կարթ խոխը քին կլալ, դել հա մամուն էլ, տա, всё, տա իրանց твёрдый, ինձ որոշումն է, որ խոխը քի, հենք խոխամ դի կարթ։ Բայց ես միշտ գիտացամ, որ ես հիշ քան էշտեղ է քիմ կարթին։ Հալա խոխա վխտանցում է դի մտածել, ես մի չեմին եւ դի մտածում։ Այն վխտեն գիտես նա, որ ես հյուրել մարդու քինիմ։ Ես նախ դե տանը նստելանում, վեր թա դե տանը նստելը դու գյումքլի հետ ոնց այնում, տանը նստելը կնգանում։ Դա հիշքան հիշտ պենչ։ Վեր ես տանը նստլամ իմ մարդս քինանա, գործանը պիրի ինձ պահի, սեստի։ Ու դա դի շարունակում է, այդ իմ համոզմունքս ես փոխում չում, ես եւ փոխոլան վեր ինչու ասե։ Ես գտնում եմ, որ եթե կինը ամուսին ունե, ես չում ունեմ, ես են կնամուցու, որոնք ստիպված են, վեր կամ ամուսին չունին, կամ այդ մարդը, ասենք, թա հաշվման թամա։ Մնացած դեպքերում, եթե կինը ամուսնացած է, բայց ինքն է մտածում, վեր պետք է փողը աշխատե, տանը գազը, լույսի, հացին, ջիրին, խոխեն ուսման, էս են փողերը։ Ինքը պիտի հոգա, ինքը պիտի մտածե դրա մասին, կամ ասենք թա ինքն էլ տենի այդ փողը, էդ անեն, ես դա հաշվում վեր, ինքը այդ կինը հաջող չի ամուսնացա։ Որովհետև կնգանը դերը միննա, տղամարդինը ուրիշ է։ Հա, էնա ստի մի պենել կա, եթե օրինակ էնա կին կան, որ այնքան իրա մաչին բնությունը տերել է շատ էներգիա, շատ գիտելիք, շատ եռանդ, ուժ եռանդ, որ եթե ինքը հսցնում է նորմալ, հաճույքով քինի գործի կյա, իրան պարտականություն են գործի տեղը լավ անե, հավեսին, հաճույքին, արդյունավետ, ոնց են ասում, լի վեր, այդ լոխ անե, ու նորից կյա իրան տանը գործերն էլ, այդ նույն եռանդով անե, թողե, մաքրե։ Էնա դի կնանեք շատ կան, իմ շրջապատումս էլ կան, ես իրանց անով հիանում եմ, շատ հիանում դի անձնավորություններով, էնա դի կան։ Ապա դի կնգանը տանը նստցնելը, այդ ուղղակի մեղք է, գրեխ է, որովհետև Աստուծ նրան այդ եռանդը տվալ ա, վեր ինքը հատե այդքան ինքը աշխատե, շրջապատ, էս դի։ Բայց հիմնականում ինչ ինեն չես մարդիկ ես։ Կնանեք են, նուրբ, նեժնի կնանեք են։ Ну, որոնք որ իրանց մոտ օրինակ ստացվում չի, վեր համ եռանդով, հաճույքով, քինին գործանին, կյան, հաճույքով անպայման, վեշ թա նղված նողու եկած, եթե հաճույքով քիմուն գործի կյան, ապա իրանք վեր տոնն կյան, հատե այդ իմ պատմած տեսանյութես այդ հերոսերն, վեր տոնն կյան, իրանց ուժել օժ չինում։ Մարդ վեր օրինակ ջղայնացած է գործանում, նա շուտ է հոգնում ֆիզիկապես։ Սովորաբար ֆիզիկական աշխատանքից մարդ հոգնում չի։ Հոգնում է, եթե այնան ստեղը մտա հոգված, նղված, նողու եկած, տանջված, իրան տանջող մտքեր կան, ինքը դե դրան է հոգնում։ Բա էնա կնեք կա, վեր հատե դիքյուն մա գործի կյամ, հոգնած, իմ որ ասած, դայամի շիլեց, դեմնել ետտր, կնգոթունը ըրա, վերը վեր տանը, տա, էդ էլ է շատ սերիոզնի գործ է։ Ապա հատե տի կնանուցը, հա, ու մարդն է վեր ասա, էս խա հաշտ չսարքալ, էս խա տված չուերը, էս խեստի չիստի չի, ինքն էլ հալամ, ախր, ես տա ականատես ելացում շատ անգամ լի։ Ինքն էլ հալա իրես են թռչի ասե, քեզ ատե համբալում ես քեցամ գործը, եկալ հալամ խլել, դե իմ կարում, էտա, պրծավ, դե իմ կարում, տուր չտուր չկեմ քինի, կամ էլ ջղայնանա, կամ էլ տոնը կռվնգե, մարդը սոված ծարա մնա, հասկանում եք, կնգանը դերը ուրիշ է, մարդինը ուրիշ է, կնեգի, եթե ասում, նորից եմ կրկնում, կարում ա տանը գործերը հիանալի, լավ տեղը տեղին անե, հաճույքով, վեշ թաստյունի դուր իրա թքուտել աներ վայնացած, ու նորից քինի գործի, փառք ու պատիվ տի կնանուց, դի են շատ կան, ես դրանցով հիանամ, բայց եթե կինը հազիվ հսցնում ա իրան տանը գործեր անե, երեք-չորս խոխա ունե, մոտ տոն ունե, էս ունե, էն ունե, ամեն ինչ ունե, ու պիտի դրա պատասխանատվությունը անե, դրանից հետո նաև քինի գործ անե, փող աշխատե, պիտի տանը լուսին գազը փողը տա, ապա դա պրոստը հանցագործություն ա, նախ կինը ինքը իրան հանդեպ ա էդ անում, եթե ինքը ի վիճակի չի տա անե, նա չպիտի տա անե։ Կինը տանը, կնգա գործը տանը շատ-շատ ա, լավ կինինի թիկունքը, մարդին թիկունքը պահի, էն մարդը, օրինակ, հինչ հավեսավ, հինչ արդյունավետությամբ քինի գործ անե, փող աշխատե, վեր մաշկե պիրի, եթե տոնա կիլեն իրանք կնգանը երկալած, հոգնած, Դե միշտ էլ տոնակելան տասնա տանը ուտելի չկա, տները վերածած վերբռած, խոխորցի տեսերը ընելու, խոխորքի էսեն։ Հատը դի տղամարդ ոնց կարող է իրան տղամարդու որպես նվաճող զավայված էլ այդ գործը լավ 100%-անոց անե, կրլան չի։ Կռվը ննան յուրնը, ջղայնացած քոնենն, քինենա տանը գործիա քինեն, начальник իրել, հաջաթ անե, գործակիցներին այդ կռվ տա, էսեն, դի տղամարդին ուղեղը հանգիստ չի նալի, եթե կնեգի հատե կնկանը օրեցօր այդ վիճակում նա տեսնում։ Դրա հետ էլ էրկանան քաշում, բայց իմ միտքս հատե էտա վեր, որպեսզի այդ տղամարդը լրիվությամբ ամբողջովին տան հոգսը իրա եղն է, պիտի կինը այդ տղամարդին թիկունքը պիտի լավ պահե կինը, այսինքն տոնը մաքուր, տղը տղին, իփես, թխած, հասեստի, ինչքան վեր ինքը կարում է, ոնց վեր ինքը կարում է։ Այսինքն այն տղամարդը վեր գործից տոնկյա, տանը երջանիկ կնեք տեսնա, վեշ թա նողու եկած մին լհա այն ռուսեն ասած մի ռաբոչի լաշատկա։ Հասկանում եք, ատե դրանից էլ այդ բաժանումներն ա շտանում, դժգոհություններն ա շտանում, որովհետև կինը պիտի իրան գործը անե։ Այն տոնը լավ պահե, այդ շավսեմ հիշտ գործ է։ Օրինակ, ստիպենք ալի, օրինակ, վեր շատ մարդիկ, շատ կանանեք, շատ սկեսուրներ, օրինակ, ասում են, հարթ նստանը նստած ակյուն չի գործի, էսեն, բայց դե տանը տանը նստած չունեմ լի։ Եթե, օրինակ, այդ տանը կնեգի, այդ տանը մամա լի, ուրթանա երակենում, քսվում, ղշինգյանում, քյնում մի մարշրուտ կա նստում, մին ավտոբուս փոխում, էսեն, քյնում, օրինակ, մինին տոնը, մին ունևոր մարդու տոն, նրանց տները մաքրում, նրանց տները հովաքում, ես հարգում այդ գործը, քյոմեգյանում նրանց տնտեսության մեջ, ապա այդ կնեգես կամ իմ մամաս այդ քեցալա գործի, քեցալա մաման գործի, մաման գործի, յա մաման տանը չի, մաման գործ անում, փող աշխատում, բայց էլ մաման այդ նույն գործերը իր տանն ա անում, այդ մաման կամ կնեգես տանը նստած ա, կամ հարթ տանը նստած ա, քյուն չի գործ անի, փող աշխատի։ Ես դե տիպիներին համաձայն չում լի, որովհետև տանը գործն էլ ա շատ։ Ու ես վստահ եմ վեր, որպեսզի այն տղամարդը կարե ամեն ինչին փողը աշխատե, պիրի, այդ կնկանը գոհացնե, պիտի վեր այդ տոն եկած վախտը իրան կնկանը տեսնա հանգիստ, համեստ, երջանիկ, ուրախ, իրան տանը գործերը լավ անես։ Վեշ թե հանեն այդ տեսա հոլովակեն այդ աղջկանը նման հադեն դի նողու եկած։ Այն հանեն դի ճղճղան ծուղծուան կնկանը դաս տերակած խոխիկի ինչ նման կինի, պատկերացնում եք։ Այնպես որ հատես դի թեմա էլ ուզում ձեր կարծիքը գիտամ, գիտեմ վեր կարող է թեժ սպորեր լինի, էմինստի ասե, էսմինի ասե, ես ընդամենը իմ տեսակետս ում հայտնալ այս երևույթի մասին։ Խնդրում դուք էլ ձերը կգիրիք, ձերը կբացատրիք, բայց որպեսզի ուզեք ինձ քննադատացինք, անպայման մնել ուշադիր կկարդիք ես ոնց ում ասալ։ Տարբեր կանանց տարբերությանների մասին, վեր էնակա, վեր համ էնականում, համ էնականում, վեր էնակա էլ վեր հազիվ կարում ա իրան կնկագործեր անում իր տանը, վեր, էլի վեր քիչ չի։ Այնպես որ, սիրելի հետևորդներ, նաև ես ուզել եմ ձեզ հիշեցնեմ, վեր իմ վիդեոներս շատ են ինձ գրում, վեր Facebook-ում, «Պա էս ինչ վիդեոն շտեղա, պա էն ինչ վիդեոն ինձ ռաղարկե, քո էս ինչ վիդեոն, քո էդ ինչ վիդեոն», ես տայ վիճակ չում լուղջին լիտի բավարար իմ իրանց հետաքրքրությունն են, դրա հետ ես ասին, վեր YouTube-ում ես էջ ունիմ ստեղծած, ռուսերեն իմ անուն ազգանունը գրում եք, իմ վիդեոներս լող յուր հտա տլանա։ Անընդեղ էլ կարող եք եշիկ իմ վիդեոներս։ Այնպես որ հուվը չտեղ կաք, հուվեր գործի ակյունիմ, գործի չքյունիմ, տանն այնում, տանը չունիմ, սիրելի կանայք, ասած ես միտքը էնա, վեր դուք ինչ էլ անիք, հավեսով անիք, երջանիկ ինիք, հանց ձեր ընտանիքն էլ լավ տոն լինի։ Բոլորիդ լավ օր եմ ցանկանում։